Այժմ վերլուծենք իմ նյութը։ Այնտեղից անծանոթ բառեր էին, մենակ մալուխներ։ Մալուխներ դա հերմետիկորեն փակված հաղորդալարն է։ Ես այդ գտա հայերեն օնլայն բառարանից։ Եվ ես գտնում եմ հայերեն օնլայն բառարանից այն ժամանակ, երբ որ իմ ծնողները չեն իմանում կամ տանը չեն։ Մենք իմացանք, որ համացանցը դա համակարգչային ցանցերի համակարգն է։ Մարդու զարգացման հետ մեկտեղ առաջանում է պահանջ տեղափոխել ինֆորմացիան հեռու և արագ։ Համացանցը օգտագործում են թե մեծերը, թե փոքրերը, ուսման համար, խաղերի համար, ընթերցանության համար, իսկ մեծերը խանութ վճարումների համար, գնումների համար, աշխատանքի համար։ Եվ մեր մոտ մեդիա կրթություն է, և առանց համակարգիչ և համացանց մենք չենք կարա սովորենք։ Ես այս նյութը կառաջարկեի կարդալ իմ բոլոր ընկերներին, որպեսզի իմանան, թե ինտերնետը երբ է ծնվել, ինչի համար է ծնվել, ինչ պատմություն է անցել։ Ես կարդում եմ լավ և վար, բայց մեկ-մեկ վերջավորությունները կուլ եմ տալիս, իսկ դա քիչ կարդալուց է։ Մայրիկս ասում է, որ ես կետադրական նշանների ինտոնացիան երբեմն ճիշտ չեմ ձևակերպում, դրանից էլ տեքստի իմաստը փոխվում է։ Դրան, ինձ թվում է, ես պետք է շատ ընթերցեմ։